Ոչ միայն հայկական կողմը։ Էրդողան ասումնիսի մայիսի 26-ին համանային համանողների կարծողական է դիտարմատել ու ասել է որ դավարի է, քանի որ միջանցքի մետ կաված պայմանանքով։ Միջանցք է օգտագործել, թե միջանցքներ։ Դրանք տարբեր են։ Միջանցք են օգտագործել, թե միջանցքներ։ Նայեք, բանակցությունները տեղի են ունենում Բրյուսելում եւ Բրյուսելից եղել է պարզաբանում, որ միջազգային տրամաբանությամբ որևէ քննարկում չի եղել։ Իդեպ սրա մասին նաև Մոսկվայի մեր գործընկերներն են ժամանակին հայտարել, եթե չեմ սխալվում, հենց նոյեմբերին փոխվարչապետ Ավերչուկի կողմից հայտարարություն եղավ, որտեղ նա նշել է, որ միջազգային տրամաբանությամբ որևէ հարց չի քննարկվում։ Իհարկե Ադրբեջանը բանակցություններին չհամապատասխանող հայտարարություններ է անում, բայց մենք կարող ենք հստակ ասել, որ մենք ինչ բանակցում ենք, հրապարակային կոմունիկացնում ենք, որևէ մեր գործընկերների կողմից հերքում չի եղել, մենք ինչ այն կոմունիկացում, ավելին հաստատել են, որ քննարկում է այն, ինչ մենք կոմունիկացրել ենք։ Ես կարող եմ այսքան ասել, շնորհակալություն։